Ինչ ասաց։ Ինչ պիտի ասեն։ Ասաց ինչ ապահաս մարդ է, մինչև 24 ժամը չլրանա, չեն որոնելու։ Դեղա հիմա ինչ կարող ես անել, օրենքն է այդպես։ Չգիտեմ, որտեղ ասես նայել եմ, որտեղ ասես փնտրել եմ, խելքս չի կտրում էլ որտեղ նայեմ։ Լավ, կգտնենք, անպայման կգտնենք, բան մի արա, արի գնանք ճանապարհին կհասկանանք ինչա պետք անել, արի։